Ապրիլի 29-ին Սևանի Վլադիմիր Կարապետյանի անվան թիվ 3 հիմնական դպրոցում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական նախադպրոցական հաստատություն մրցույթի տարածքային փուլը։ Սևան համայնքում մրցույթն անցկացվում է արդեն 9-րդ տարին և դարձել է նախադպրոցական տարիքի երեխաների մարզական առօրյայի աշխուժացման լավագույն միջոցառումներից մեկը։ Տարածքային փուլին մասնակցեցին 3 թիմ՝ Սևանի Գալիք, Բողբոջ և Հեքիաթ մանկապարտեզները։ Թիվ 4 Գալիք մանկապարտեզը այս տարի արժանացավ առաջին պատվավոր մրցանակի։ Լավագույն երյակ, ինչպես նախորդ տարի, այս տարի ևս գլխավորում էր թիվ 4 Գալիք մանկապարտեզի թիմը։ Երկրորդ մրցանակակիր դարձավ թիվ 1 Բողբոջ մանկապարտեզի թիմը։ Լավագույն երյակը եզրափակեց թիվ 3 Հեքիաթ մանկապարտեզի թիմը։ Հունիսի 12-ին Նորիկ Դագարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցում լավագույն երյակը սպորտնախարարության կողմից պարգևատրվեց նվերներով։ Յուրաքանչյուր թիմ ստացան մեկական հեծանիվ 5 մարմնամարզական գնդակ, փուչիկ և 6 մարմնամարզական օղակ։ Շնորհակալություն ենք հայտնում սպորտնախարարությանը և այն մարդկանց, ովքեր կազմակերպում են սպորտլանդիաները։ Շուրջ 7 տարի է, ինչ թիվ 4 Գալիք մանկապարտեզը գրավում է պատվավոր տեղեր և ստանում է նվերներ։ Ավանդույթ է դարձել ամեն տարի նախադպրոցական հաստատություններում երեխաները սպորտլանդիայի են մասնակցում և մեր մանկապարտեզը բոլոր տարիներին մասնակցել է սպորտլանդիային և տարբեր տարիներին տարբեր տեղեր է գրավել։ Այս տարի մենք մեր քաղաքային փուլում գրավեցինք 3-րդ տեղը, որի համար նվերներ ստացանք, այդ նվերների համար շնորհակալություն ենք հայտնում և այդ Սպորտլանդիայի կազմակերպիչներին և սպորտնախարարությանը։ Մենք գրավել ենք 3-րդ տեղը, որի համար շատ շնորհակալ ենք, կարևորը հաղթանակը չէ, կարևորը մասնակցությունն էր, երեխաների ոգևորությունը և հատուկ շնորհակալություն ֆիզկուլտուրայի նախարարությանը, երեխաներին խրախուսել են, ստացել ենք օղակներ, գնդակ և մեկական հեծանիվ։ Աննա Պողոսյան, Գնել Հովանիսյան, Սևանի STV1 հեռուստաընկերություն, Գեղամա օր։